Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած հայացքի դերասանուհի երգչուհի Աննա Նուրիջանյանն արդեն մի քանի տարի շարունակ մայրերի տոնի կապակցությամբ բոլորին հավաքում է մեկ հարկի տակ, որպեսզի մի լավ ծիծաղեն և հրաշալի երեկո վայելեն։ Արդեն ավանդույթ դարձած այս ստենդափին Ամերիկա բնակ մեր հայրենակիցներն անհամբերությամբ են սպասում, քանի որ ոչ միայն ականատես են լինում դիպուկ և սուր հումորի, այլ նաև կենթանի երաժշտական կատարմամբ վայելում են Աննայի գեղեցիկ ձայնը։ Մայիսի 5-ին սպասվող երեկոն բաղկացած է լինելու երկու մասից։ Առաջին մասում հյուրերը կվայելեն գեղեցիկ երաժշտական կատարումներ, իսկ երկրորդ մասում արդեն մի լավ կծիծաղեն։ Ինչպես Երակետի հետ զրույցում Աննան է նշում, ներկայացման համար 1 տարի դերասանուհին հավաքագրում է այն, ինչ առօրյայում տեղի ունենում մայրերի հետ կենցաղում։ Այս ամենը գրի առնելով մշակում է և դարձնում մի մեծ ստենդափ ժանրի ներկայացում։ Ստեղծագործելն ու այդ ամենը հանդիսատեսին մատուցելը ոչ բոլորին է հաջողվում։ Աննայի դեպքում հանդիսատեսը փաստում է, որ այնքան ճիշտ է հումորի մատուցման ձևը, որը ոչ միայն շատ սիրվում է, այլ նաև սպասողականդրության մեջ է դնում մինչ հաջորդ ներկայացումը։ Դերասանուհու համար վերջին 1 տարին մեղմ ասված ծանր ու փորձություններով լի է եղել։ Չմարամասնելով կատարվածը, վերջինս միայն ցանկանում է խորին շնորհակալություն հայտնել առաջին հերթին հոգեբան Ռաֆայել Պետրոսյանին և հորդորում բոլոր այն անձանց, ովքեր բարդ հոգեբանական ապրումների մեջ են, չխուսափեն դիմել մասնագետի։ Իսկ Ռաֆայել Պետրոսյանի մասին խոսելիս վերջինս մասնավորապես նշում է, որ նա կարողացել է իրեն այնպիսի ծանր վիճակից հանել, որ դերասանուհուն թվացել է դա անհաղթահարելի է։ Իսկ հետո հենց Ռաֆայելի խորհրդով այցելել է Համլետ Այվազյանին, և ինչպես ինքն է նշում, երկուսն էլ բացառիկ մասնագետներ են։ Բացի հոգեբաններից, Աննան նշում է, որ իրեն օգնել է նաև իր աշխատանքը, քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ոչ բոլորին է հաջողվում սիրված աշխատանքով զբաղվելը։ Իսկ ինքը այն եզակիներից է, որ ամեն օր ունի ստեղծագործելու հնարավորություն։ Հիացնելով ամեն օր 120 և ավել մեծահասակների իր երգով, իր ասմունքով, իր կատարած նախագծերով կարողանում է բոլորին փոխանցել սեր ու դրական էմոցիաներ։ Այդ իսկ պատճառով դերասանուհին հատուկ շնորհակալություն է հայտնում Victory ADHD կազմակերպությանը։ Ի վերջո, ծանր ապրումներից հետո Աննա Նուրիջանյանը վերսկսել է իր աշխատանքն ու ստեղծագործական կյանքը նոր մաքուր էջից, և ինչպես ինքն է նշում, մարդ ինչի համար գալիս է լույս աշխարհ, հենց դրանով էլ պետք է զբաղվի, իսկ ինքը ստեղծագործելու համար է եկել։ Սիրելի Ամերիկա բնակ հայրենակիցներ, մայիսի 5-ին 19:00-ին Ջան ռեստորանում կարող եք մասնակիցը դառնալ այս գեղեցիկ երեկոյի։ Ի դեպ, ավանդույթի համաձայն երեկոյին ներկային գտնվելու բացառապես կանայք, որոնք հանրային մեծ լսարան ունեցող մարդիկ են, բիզնես ոլորտից մինչև բժշկական ոլորտ, մշակույթ, արվեստ։ Մի խոսքով, կհանդիպեք տարբեր ոլորտներում գործունեություն ծավալող կանանց։